օրից, որ սկսեցի։ Լսենք Վարդան Ղուկասյանին բանտից։ Ասում է, եթե մեզ չեք ընտրելու, ուրեմն գնացեք ընտրեք Տաշի Սամոյին։ Սա ասում է Սուրեն Պապիկյանը, հրավիրել է ժողով եւ զինվորականներին, սպաներին, դե բնականաբար սկզբից ամբողջը չեմ ուզում ներկայացնել ձեզ, որտեղ մերթ դե հնչում են հայհոյանքներ, որպեսզի մենք խուսափենք դրանից, ասեմ ինչու՞մն է բանը։ Սուրեն Պապիկյանը հրավիրում է սպաներին եւ բնականաբար հրամայում է, որ այս ընտրությունները բոլոր պետք է ընտրեք մեզ։ Դե հիմա կընտրեն, թե չեն ընտրի, հայտնի չի։ Հետն էլ ավելացնում է, իսկ եթե մեզ չեք ընտրելու, ընտրեք Տաշիր Սամոյին, այսինքն Սամվել Կարապետյանին։ Ես ոչ մի հիմք չունեմ չհավատալու Վարդան Ղուկասյանին։ Էլ դեռ չի եղել ամբողջ ընթացքում մեր համագործակցության, հեռակա, մոտիկ, երբևէ մի բան, որ ինֆորմացիա սխալ տրված լինի։ Եվ ոչ միայն սա սխալ չի, սա գալիս է ամբողջացնում է այն պատկերը, ես որ ես մի ամիս առաջ նկարագրել եմ, ասել եմ ինչ ա եղել։ Հիշում եք,